ողբերգական իրողության զոհերի հիշատակն է այսօր հարգում, ի տարբերություն մեր շատ-շատ բարձրաստիճան, օրինակ, պաշտոնյաների, նաև քաղաքական գործիչների։ Ըստ ձեզ, ինչու պատշաճ այսպես հարգանքի չեն արժանանում մեր անմեղ զոհերը, որոնք ահաբեկչությանը զոհ գնացին։ Եկեք ուրիշներին չմեկնաբանենք, այլ արձանագրենք, որ 26 տարի առաջ այսօր մեր պետության, ինքնության, հայրենիքի նկատմամբ աննախադեպ հարված էր, զավթում էր, զավթման փորձ։ Եւ այսքան տարի հետո հիշում եք մեր ազգային հերոսներին, շարքայիններին, պետական ծառայողներին, ովքեր իրենց կյանքը տվեցին մեր արժանապատվության եւ վաղվա օրվա համար։ Իսկ այսքան տարի անցել է, երևի դա մարդկային բան է, որ մարդիկ թե մոռանում են, իրենց առօրյա կյանքով, ցավով, տառապանքով ապրում են, մի տեսակ կա, որ քաղաքական շահադիտություն ունի, բայց մենք պարտավոր ենք, եմ կարծում, մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը այստեղ լինի, թե հիմա ուրիշ տեղ հիշելով այս օրը, որ պարտավոր է ոչ թե արժանին մատուցել իրենց հիշատակին, այլ մեր մնացած օրերով, տարիներով ի կատար ածել պետության տեսլականի ամուր, արժանապատիվ, իրավական, ամբողջական երկիր ստեղծելու մեր ազգային հերոսների եւ մեր նահատակների գործը։ Պարոն Հովհաննիսյան, հաճախ ասում են, որ այդ ահաբեկչության շահառուները, նաև պատվիրատուները աշխարհաքաղաքական կոնկրետ կենտրոններ են եղել, որոնք չեն ուզել Հայաստանը աճի, զարգանա, ունենա լավ պետություն, լավ տնտեսություն եւ այլն։ Բայց տեսանք, որ այս ընթացքը, այս ուղեգիծը շարունակվեց եւ Հայաստանը բազմաթիվ հարվածներ ստացավ։ Ինչու այսպես հոկտեմբերի 27-ի իրողությունները դաս չեղան ժողովրդի եւ պետության համար։ Որտեւ ներքուստ թույլ ենք, անհետեւողական, օրվա հետ ապրող, կենաց խմող, մի սերունդի վաստակը, ճախրանքը, հերոսությունը մսխող, բայց նաև ունենք լավ հատկանիշներ, եւ այդ լավ հատկանիշներն են, որ այսօր հիշում ենք։ Այո, աշխարհական կենտրոնները իրենց հերթին, իրենց շահերը, իրենց հանցանքները, զանցանքները, բայց մենք թողեցինք, չէ, մեր ներքին թուլության, մեր այդ ջաքերով, մեր մեղքերով եւ հանցանքներով անմիջական, միգուցե բոլոր հանգամանքները պարզաբանված են, բայց ամբողջական պատկերը մինչեւ հիմա չկա։ Եւ այդ ամբողջական պատկերի այսպես չպարզաբանված լինելու հանգամանքն է, որ բերում է այսօրվանը, այդ տարիներին, թե բարեկամները մեր զոհերին, մեր հերոսներին, պաշտոնի մեջ, դրանից հետո, ով էլ լինի քաղաքական դաշտում, մենք առանձին եւ միասին չկարողացանք լուծում տալ այս ահավոր մեծ հարվածին։ Դրա համար այսօրվանը ընկանք, ընկանք։ Չկարողացանք, պարոն Հովհաննիսյան, այսօր Անդրանիկ Քոչարյանը, խոսելով օրվա մասին, նշում էր, Հրանտ Մաթևոսյանին մեջբերեց, նշելով, որ հոկտեմբերի 27-ը պետք է բացահայտված լիներ հոկտեմբերի 28-ին։ Ինչու՞ չբացահայտվեց եւ այսօր ձեզ համար որքանով է բացահայտված հոկտեմբերի 27-ը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ հոկտեմբերի 27-ի գործը բացահայտված է։ Ով է ասում։ Ներկայիս վարչապետ։ Հա, չգիտեմ, դե որ բացահայտված է, այս վիճակում չենք լինի եւ ինքն էլ իր աթոռին հավանաբար չէր լինի։ Եւ հենց դրա համար է, որ ասվում է, որ բացահայտված է։ Ես չգիտեմ ով ինչ է ասում, ամեն օր կամ ամեն տարի ասելիքները մի փոխում են ըստ իրենց դիրքի, դիրքորոշման, այդ պահի զգացողության, բայց կարծում եմ, որ բավարար վճռականություն, կամք, հետևողականություն եւ հայ լինելու, հայաստանցի լինելու, հայրենիքի տեր լինելու վճռականություն չկար բոլորիս մոտ եւ առաջի հերթին պատասխանատվություն կրողների համար։ Բացահայտված է այնքանով, որքանով մենք տեսանք, թե ովքեր են անմիջական կատարողները, բայց այդ ամբողջ մղձավանջը, այդ հարվածը մեր պետության նկատմամբ մնում է բաց, եւ այդ բացության շարունակությունը հենց այսօրվա վիճակն է, որ պետք է լուծենք միասին։ Պարոն Պարոն Հովհաննիսյան, ես նաև պիտի խնդրեմ անդրադառնաք երեկվա իրադարձություններին, մասնավորապես Հովհաննավանքում տեղի ունեցած և դրան նախորդած միջադեպերին և իրադարձություններին։ Նիկոլ Փաշինյանը երեկվա կարգալույծ արված քահանայի կողմից պատարագը ներկայացրեց իբրև թե նորոգման պատարագ և սա սկիզբն է, ասեց։ Մյուս կիրակի ևս խոսում։ Այսօր այն օրը չէ, որ ես պիտի պատասխանեմ ձեզ և ասեմ, որ պիղծը, պղծությունը հենց նա է և նրանք են, ովքեր փորձում են հիմա արդեն նոր թիրախ վերցնելով պառակտել, ոչնչացնել ազգային արժեք հանդիսացող մեր Սուրբ Եկեղեցին և պայքարի իրենց ճակատը նաև մտցնելով խորան, ավելի մեծ հանցանք, մեղք, մահացու մեղք, քան դա ես չեմ պատկերացնում։ Շեշտը պիտի դնենք իր փոփոխության վրա, առանց այդ փոփոխության պիտի շարունակվի այս վայրէջքը, այդ հարձակումը մեր արժեքների վրա, խորանների սրբապղծությունը, բայց պիտի նաև արձանագրենք այսօր, որ յուրաքանչյուր նաև հրամանատար իր չար գործի մեջ ունենում է նաև ենթականեր և մեր ուժային կառույցները, չգիտեմ, քննչական կոմիտե, ազգային անվտանգությունը և այլն, ինքը պիտի սպասարկի պետական անվտանգությանը, հայ ժողովրդի քաղաքացիների շահերին և պաշտպանության և ոչ երբեք ենթակա լինի նման հոռի, վախկոտ և պիղծ գործունեության, երբ ձայնագրում են, տեսագրում են, բռնագրավում են թեկուզ մի օրվա համար մի եկեղեցի, որը պատկանում է ողջ ժողովրդին։ Մենք պիտի թույլ չտանք, որ այդ պառակտումը շարունակվի։ Դրանք չպատարագներ են պիղծ ղեկավարության կողմից, որի համար չկա ոչ սրբություն, ոչ էլ հայրենիք։ Եվ այլևս անգամ ձեր մասնագիտության մեջ, որքան դուք պարտավոր եք այդ հարցը տալ, ինքը և իրենք արժանի չեն ձեր մասնագիտական գործունեության, ձեր խոսքին, ձեր առողջությանը։ Մենք պարտավոր ենք ուղղակի թույլ չտանք այդ պառակտումը, որովհետև այդ պառակտումը այս օրվա շարունակությունն է։ Այն ինչ որ մենք տեսնում ենք, վաղը մյուս օրը կարող է շարունակվի, բայց շատ չհուզվենք, շատ չտարվենք, որովհետև սա անցողիկ է։ Մենք պարտավոր ենք ուղղակի միաբան նոր բանաձև գտնենք, որ մի քանի ամսվա, մի տարվա ընթացքում այլևս թույլ չտանք, որ որևէ մեկը, ինչ էլ, ինչ անուն էլ ունենա, ինչ հատվածի ներկայացուցիչ լինի, իրեն դնի մարգարեի, չգիտեմ, ամենափրկչի տեղը։ Ժխտելի է, մերժելի է, ես չեմ ճանաչում, և այս օրը այդ մարդիկ ուղղակի խոսելու իրավունք չունեն։ Ուզում են իրենց համար, քեֆի համար մտնել հայոց եկեղեցի, խորանը սրբապղծեն, ինչպես անում են Թուրքիայում, Անի մայր տաճարի խորանում թուրքերն են անում իրենց նամազը, իրենց նամազը թող շարունակեն մեկ-երկու անգամ, բայց ի վերջո մենք պարտավոր ենք մեր արժանապատվությամբ վերջ տալ այս մղձավանջին և պատասխան տալ հոկտեմբեր 27-ին։ Շնորհակալություն։